Ասում եմ պարոն Դանիելյան, որ այն ոստիկանական պատը վերադասավորվում է այս հատվածում։ Մեր պատը ավելի ամրացավ, մենք մի ավելի պինդենք, մեզ ավելի պաշտպանված ենք զգում, քան մի քանի րոպե առաջ։ Մեր շարքերը համալրեցին նոր ավելի ամրակազմ ոստիկաններ, հիմա ավելի պաշտպանված է, իրանց գյուղն էլ է պաշտպանված, հարակից գյուղերն էլ կարան հանգիստ քնեն, որովհետև ամուր ոստիկանական շղթան պաշտպանում է իրանց անդորը։ Մկերանցիներին մեզանից են պաշտպանում, թե Սարի գյուղն էլ կարա հանգիստ լինի, որովհետև պատը ավելի է պնդացել։ Աչաջուրն է թող, աչաջրին, ողջուններ աչաջրին։ Իրանքերը ների մեր ախպերն են, այո, բոլորս մի տեղ ենք։ Ուրիշ բանասող եղավ։ Պարոն Դանիելյան, հիմա մեզ իրանցիներին մեզանից են պաշտպանում, թե մեզ իրանցիներից։ Խառը, խառնա։ Հիմա սահմանը բացված է, ոչ մեկն էլ պաշտպանված չի։ Ուզում ես 100 հատ այս ձևի շղթա կազմի։ Եթե դարպասը պաշտպանված չի, եթե տանը դուր չկա, տանը դուրը բաց է, ով ասես կարա մտնի, ոնց ուզում ես, գիշերը դու ձեր տան դուրը ինչ եք անում, կողպում եք չէ, փագում եք չէ, մի հատ էլ պատյեզդի դուրն եք փագում, մի հատ էլ դամաֆոն եք դնում, որ հանկարծ ավազակները չմտնեն, չէ, պաշտպանում եք չէ, հիմի սահմանը անպաշտպան է, բաց է, Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածք, նամանավանդ հիմա արդեն Տավուշի մարզը, որը որ 30 տարի ամրաշինական աշխատանքներ է տարվել, 30 տարի առաջնագի ծկահավորվել է, որ նոր գրեց Անին, որ իրանցում հացի մտերքի խնդիր կա։ Հացի եւ մտերքի։ Ո՞վ է գրել։ Լրագրող Անի Գևորքյանը։ Դե բլոկադա ենք չենք կարող բլոկադա ենք կապել մեզ հետ եւ այնտեղից տեղեկություններ հայտնել։ Դեպի Կիրան տանող ավտոբուսն է եկել։ Բազա։ Մարշուտ կեն եկելա, գնանք մարշուտկով։ Կիրանցի մարշուտ կենա։ Երկու տեղ պայեք, էլի, երկու տեղ պայեք է տեղ։ Սրբազանն ու ես էլ են գալի մարշուտ։ Այս դիմացը կնսած ենք։ Ամենան